Գյուլումյան Տիգրան, համեցեք, խնդրում եմ, բարև ձեզ. Ահա, որ ասում էի, եկավ, կյանքս. Մենք շատ ու շատ պլաններ ունենք իրար հետ, այո, դե կանչել եմ, մի քիչ կծնեմ, էլի, պրոդյուսեր մարդը ասեմ, մենց արեք ու լավ լինեմ, հետը կերակր եմ, այս պրոդյուսերները ուտելու համար մեկ են. Ուտեմ դոշերդ! Բերեց յադս. Փոքր դոշերդ համար փոքր շիշ. Նայ մեջ ինչ կա. Մցրու աչքս, կողքի աչքս. Հիմա այս կարակը շատ նրբին սրսկում ենք այս դոշերի մեջ։ Ես կան կարակ իմ դոշերի մեջ էր, որ սրսկես համով կլեր։ Ժորջան, ունե յականչ, չունեմ ականչ։ Չունենք ականչ, այհան։